Բարև ձեզ, դուք դիտում եք Civilnet-ը, Civilnet-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք իրանագետ Վարդան Ոսկանյանին, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այսօր խոսելու ենք հայ-իրանական հարաբերություններից, ինչպես նաև Իրանի դերակատարությունից տարածաշրջանում։ Երևի սկսենք հայ-իրանական հարաբերություններից, այդ հարաբերությունները մեզ համար ռազմավարական նշանակություն ունեն, սակայն ես կուզենայի անդրադառնանք այս բարակայում բաց թողումներին, քանի որ հայ-իրանական հարաբերությունները ձևով ներկայանալու այսպես փաթեթավորման բավականին այսպես բարի դրացիական են, սակայն երբ անդրադառնում ես բովանդակությանը, այնտեղ կարծես թե իրական գործի պակաս է զգացվում։ Կա այդպիսի խնդիր։ Գիտեք, հայ-իրանական փոխհարաբերությունները գնահատելու համար մենք պետք է հաշվի առնենք ձեր ասած բաց թողումներին հատկապես եթե անդրադառնալու լինենք, պետք է հաշվի առնենք երկու կարգի գործոններ, դրանք օբյեկտիվ եւ սուբյեկտիվ գործոններն են։ Մասնավորապես տնտեսական փոխհարաբերությունների ավելի լայն աճի եւ ավելի ընդլայնման համար կան բազմաթիվ օբյեկտիվ պատճառներ, մասնավորապես դա վերաբերում է Իրանի հանդեպ կիրառվող պատժամիջոցներին, կիրառվում է հատկապես բանկային համակարգի հանդեպ կիրառվող պատժամիջոցներին, ինչպես գիտեք, վերջերս 1 տարի ու կես առաջ եղավ նույնիսկ հատուկ, այսպես ասած, ինֆորմացիայի արտահոսք իբր Հայաստանը խախտում է այդ պատժամիջոցները եւ այլն, կան այդպիսի օբյեկտիվ պատճառներ եւ իհարկե կան սուբյեկտիվ պատճառներ, պայմանավորված երկու երկրների միջև եղած պոտենցիալը ամբողջությամբ չօգտագործելով, այսպես կոչված թույլատրելի պոտենցիալը չօգտագործելով։ Տեսեք, ես նախքան հարցազրույց առանձնացրի այն հիմնական այսպես նախագծերը, որոնք կյանքի չեն կոչվել, սակայն շատ պաթոսով խոսվել այդ մասին։ Առաջինը Մեղրու հեքի կառուցումն է, որի մասին խոսում են, եթե չեմ սխալվում, 2006 թվականից։ Հայ-իրանական երկաթգիծ, նավթատարի կառուցում, բարձրավորտ էլեկտրացանցեր եւ այստեղ կա նաեւ գազամուղի ոչ լիարժեք օգտագործում, այսինքն այն ծավալով չի օգտագործվում, ինչ ծավալով պետք է օգտագործվում։ Ես այստեղ ուզում եմ հասկանալ սուբյեկտիվ հանգամանքները ինչքանով են գերակայում օբյեկտիվ։ Անկեղծ ասած, ես տնտեսական, այսպես ասած, փոխհարաբերությունների, նեղ փոխհարաբերությունների մասնագետ չեմ եւ չեմ կարողանա հստակ ձեզ պատասխանել արդյոք, չգիտեմ, այդ ինչքանի են հասել այդ աշխատանքները, ինչ փուլի մեջ են, բայց իմ նշած հիմնական պատճառներից մեկը իմ նշած օբյեկտիվ պատճառներն են, մասնավորապես պատժամիջոցների պարագայում իրանական ֆինանսական ներդրումների հնարավորությունները մեծապես կրճատվել են, իսկ ինչպես գիտեք, այդ ծրագրերում որպես ներդրող ֆինանսական ներդրող կողմ հիմնականում հանդես պետք է գար իրանական հատվածը, իրանցիները պետք է դա իրականացնեն, մասնավորապես խոսքը վերաբերում է այդ նավթամուղի պրոյեկտին, չգիտեմ, երկաթուղու շինարարության մեջ էլ իրանական հատվածը պետք է խոշոր մասնաբաժին ունենալ, իսկ հատկապես վերջի տարիների ընթացքում կիրառված պատժամիջոցները փաստորեն Իրանին զրկեցին լրացուցիչ ֆինանսական միջոցներ Հայաստան դրանից։ Այսինքն ըստ իս դա օբյեկտիվ պատճառներով պայմանավորված այդ ծրագրերի չիրականացումը կամ դանդաղ իրականացումը հիմնականում ունեն օբյեկտիվ պատճառներ, որևէ սուբյեկտիվ խնդիր չկա, այսինքն թե հայկական կողմը շահագրգիռ է այդ ծրագրերի իրականացմամբ, թե իրանական կողմը։ Ինչ վերաբերում է գազամուղի հարցին, ապա տարբեր կարծիքներ կան հաշվի առնվում, այսպես ասած, ռուսական գործոնը, ըստ որում ռուսական գործոնը, երբ որ մենք ասում ենք, պետք է նկատի չունենալ միայն Հայաստանի վրա ռուսական ազդեցությունը։ Ռուսական ազդեցությունը Իրանում նույնպես պակաս չէ, չնայած իրանական կողմը դրա մասին առանձնապես չի բարձրաձայնում, բայց իրականում կա, գիտեք, Բուշեհրի միջուկային կայանը ռուսներն էին փաստորեն կառուցում եւ այդ պարագայում Իրանն էլ չի կարողանա շրջանցել ռուսական շահերը տարածաշրջանում, ինչպես Հայաստանը։ Հասկանալի է, սակայն ծրագրերի մեծ մասին հայտարարվեց նախքան Իրանի տնտեսական ճգնաժամը, ասենք իրենց փողի արժեքազրկումը եւ այլն, ուղղակի այստեղ հետաքրքիր էր սուբյեկտիվ պատճառները բանանել, փաստորեն դուք նշում եք, որ իրականում սուբյեկտիվ պատճառ։ Նաբուկոյի պես ծրագիրը, որի դոնորները, այսպես ասած, խոշորագույն տնտեսություն ունեցող երկրներ են, չկարողացավ իրականացվել նշած տնտեսական ճգնաժամերի եւ նաեւ տարբեր այլ պատճառներով, ինչ վերաբերում է Հայաստան-Իրան այդ խոշորամասշտաբ ծրագրերին, դրանք նույնպես, բայց ես կարծում եմ, որ առաջիկայում դրանք կակտիվանան, հատկապես հաշվի առնելով այն, որ ռեալ հնարավորություններ ունի Իրանը խուսափելու պատժամիջոցներից ԱՄՆ-ի հետ հարաբերությունների։ Վերջին նախագահական ընտրություններից հետո
կարծես թե այդ հեռանկարը բացվում է եւ ինչ եք կարծում մոտավորապես երբ Իրան-Հայաստան հարաբերությունները ավելի բովանդակային բնույթ կսկսեն ընդունել։ Ես չեմ կարծում տնտեսական մասով։ Ես չեմ կարծում, այո, ճիշտ նշեցիք, տնտեսական հատվածում անշուշտ անելիքներ շատ կան, բայց քաղաքական հատվածում խիստ բովանդակային են եւ որևէ չնայած իմիջիայլոց ձեզ ասեմ չի ներկայացվում շատ հաճախ քաղաքական հարաբերությունների այդ մակարդակը չի ներկայացվում, ավելի քիչ է դրա մասին խոսվում կամ այսօրվա եզրաբանությամբ ասած PR-ը այդ հարաբերությունների շատ ցածր տոկոս է կազմում, բայց հարաբերությունները բավական բարձր մակարդակի վրա են եւ քաղաքական տարբեր խնդիրների վերաբերյալ Իրանի եւ Հայաստանի շահերը շատ հաճախ համընկնում են կամ ուղղակի, այսպես ասած, զուգահեռ ընթանում են միմյանց հետ։ Խոսքը վերաբերում է թե մեր տարածաշրջանի քաղաքական խնդիրներին, խոսքը վերաբերում է թե մերձավոր արևելքին ընդհանրապես։ Ասենք կարելի է նշել Ադրբեջանի խնդիրը, սիրիական ճգնաժամի հարցը, տարբեր այլ խնդիրներ կապված տարածաշրջանում խաղաղության եւ կայունության հետ։ Տնտեսական ոլորտում անշուշտ բացթողումները կան, բայց ես արդեն նշեցի դրանց պատճառները։ Հիմա Իրանի դերակատարությանը տարածաշրջանում դուք նշեցիք, որ հայ-իրանական հարաբերությունների մասին PR չի արվում, սակայն նույն ձևով չի ներկայացվում Իրանի իրական ներկայացվածությունը Անդրկովկասում, նրա շահերը, նրա մտահոգությունները։ Իրանը փաստացի ամենալուրջ խաղացողներից մեկն է տարածաշրջանում, սակայն շատ քչերն են տեղյակ այդ մասին, հիմնականում մասնագիտական շրջանակներ, ինչ-որ չափով նաև քաղաքական շրջանակներ։ Ես կուզենայի գնահատեիք Իրանի դերը տարածաշրջանում։ Ընդհանրապես, եթե մեկ բառով գնահատելու լինենք, ապա տարածաշրջանային գերտերություն, դրանից բխող բոլոր եզրակացություններով եւ հետեւություններով։ Ընդհանրապես, եթե մենք նայում ենք պատմականորեն մեր տարածաշրջանում, ամենաերկարատև դերակատարություն ունեցած գերտերությունը դա Իրանն է, մասնավորապես շարունակական տևական ազդեցություն ունեցող գերտերությունը եւ եթե ասենք Ռուսաստանը հայտնվել է 200 տարի առաջ Անդրկովկասում, չգիտեմ Օսմանյան կայսրությունը դրանից մի քիչ առաջ, 500 տարի առաջ մոտավորապես, ապա Իրանը հազարամյակներով այս տարածաշրջանում եղել է եւ ունի իր մշտական եւ շատ հաճախ կայուն շահերը։ Անշուշտ տարբեր վարչակարգերի փոփոխության դեպքում դրանք որոշակի վերանայման են ենթարկվում, բայց իրականության մեջ Իրանի հիմնական ռազմավարությունը, Իրանի հիմնական շահերի տեսլականը մեր տարածաշրջանում, մերձավոր արևելքում գրեթե մշտապես կայուն ընթացքի մեջ է։ Այսինքն, նախ եւ առաջ դա ուղղված է իրանական մշակույթի, եթե պատկերավոր ասենք, մշտական արտահանմանը, նկատի ունենք իրական մշակույթը, ոչ թե սուբկուլտուրաները տարբեր տեսակի, ինչպես ասենք, օրինակ հիմա արևմուտքից մեզ մոտ հիմնականում արտահանվում է սուբկուլտուրա, ենթամշակույթ, ոչ թե իրական մշակութային արժեք։ Դա է հիմնական ուղղվածությունը, եթե մենք քաղաքակրթական մակարդակով նայենք։ Երկրորդ կարևոր հանգամանքը Իրանը մշտապես ձգտում է ունենալ բարի դրացիական հարաբերություններ իր հարևանների հետ։ Բնականաբար ուժեղ լինելու պարագայում դրանք պարտադրելով, համեմատաբար թույլ լինելու պարագայում դրանց վերաբերյալ, այսպես ասած, բանակցելով եւ բանակցությունների միջոցով կամ ավելի այսպես ճակերտավոր ասենք, առաջի դեպքում էլ պատերազմական խնդիր չկա, խաղաղության միջոցով դա իրականացնելու հարցում։ Բայց եթե թույլ կտաք, տարածաշրջանային երկրներում էլ Իրանի ընկալումը տարբեր է։ Եթե մենք նայելու լինենք Իրանի հանդեպ ամենաջերմ, այսպես ասած, եթե կարելի է նման բան ասել քաղաքական հարաբերությունների տեսանկյունից, ջերմ զգացմունքները առկա են Հայաստանում։ Երևի միայն Հայաստանում։ Մասամբ Վրաստանում, ինչու՞ չէ, Վրաստանում հատկապես վերջին շրջանի, այսպես ասած, վիզային ռեժիմների վերացման հետո տարբեր խնդիրներ փոխվեցին, բայց այսուհանդերձ եւ կա Իրանի որոշակի մասնակի դրական ընկալում Ադրբեջանում, դա վերաբերում է հատկապես ավանդական շիականության հետևորդներին եւ բացահայտ թշնամական վերաբերմունք Ադրբեջանի հասարակության եւ քաղաքական էլիտայի կողմից, մեծամասնության կողմից դեպի Իրան։ Ես հենց այդ խնդրին եմ ուզում անդրադառնալ, նշեցիք ձգտում է բարեկամական հարաբերություններ տարածաշրջանում գրեթե բոլոր երկրներից, սակայն օբյեկտիվ պատճառներով ոչ բոլորի հետ է ստացվում, բառ օրինակ Հայաստան, Ադրբեջան, Լեռնային Ղարաբաղյան հակամարտություն, այստեղ հնարավոր չէ, ասենք, այնպիսի դիրքորոշում ունենալ գոնե այս բանին, որ գոհացնի թե Հայաստանին, թե Ադրբեջանին։
շատ է խոսվում այն մասին, ոչ պաշտոնական իհարկե, որ Իրանը Ղարաբաղյան հակամարտության հարցում ունի պրոհայկական դիրքորոշում։ Ինչու՞ն է կայանում, եթե համաձայն եք այդ տեսակետին։ Իհարկե, անշուշտ Ինչու՞ն է կայանում այդ դիրքորոշումը եւ ինչով է հիմնավորված այդ դիրքորոշման գոյությունը։ Մինչև դրան անդրադառնալը պետք է նկատի ունենալ մի կարևոր հանգամանք։ Իրանը, ինչպես ցանկացած կայսրություն, ինչպես ցանկացած գերտերություն, Իրանի քաղաքական համակարգում կան տարբեր թևեր, ազդեցության տարբեր, այսպես ասած, խաղացողներ, որոնք ունեն զգալի ազդեցություն Իրանի քաղաքականության վրա։ Իրանի քաղաքական վերնախավի հիմնական մասը ունի անշուշտ պրոհայկական տրամադրվածություն եւ դա պայմանավորված չէ զգացմունքային խնդիրներով։ Դե ես այդ մասը պայմանավորված է զուտ երկրի շահի գիտակցմամբ, երկրի շահից ելնելով են նրանք այդ զգացմունքները տածում հանդեպ Հայաստանը։ Բայց անշուշտ իրանական պետական շրջանակներում, միջին օղակներում կան նաեւ այլ գաղափարախոսության կրողներ կամ այլ քաղաքականության հետևորդներ, բնականաբար շատ հաճախ տեղի է ունենում շահերի բախում կամ շահերի, այսպես ասած, հստակ համադրում չի իրականացվում եւ երբեմն թվում է թե կա հակասական մոտեցում։ Բայց ընդհանուր գիծը անշուշտ Իրանի հիմնական քաղաքական վճիռներ կայացնողները Իրանում անշուշտ ունեն պրոհայկական դիրքորոշում եւ ինչպես նշեցիք, դա ոչ մեր սիրուն աչքերի համար, այլ իրենց պետական շահերի։ Հասկանանք Արցախում Իրանի պետական շահը ինչու՞մն է կայանում Արցախյան հակամարտության այդ շրջանակներում։ Ես համոզված եմ, եթե Իրանը չունենա խնդիրներ արևմուտքի հետ, ապա նա հստակ կհայտարարի իր պրոհայկական դիրքորոշման մասին։ Ներկա պայմաններում Իրանը Իրանում կան որոշակի վախեր կապված այն հանգամանքի հետ, որ Ադրբեջանական Հանրապետությունը կարող է օգտագործվել որպես պլացդարմ իր հանդեպ հետախուզական գործողություններ իրականացնելու, նույնիսկ երբ խոսքեր գնում հարվածներ հասցնելու վերաբերյալ։ Կարծեմ արդեն օգտագործվում է եղան ինֆորմացիաները այդ։ Այ օգտագործվում է որպես կանոն Իսրայելի կողմից, արևմուտքը այդքան էլ չի օգտագործում այդ խնդիրը։ Այս տեսանկյունից Իրանը որոշակի զգուշավորություն է դրսևորում Ղարաբաղյան խնդրում, բայց եթե մենք ինչով է պայմանավորված Իրանի պրոհայկական դիրքորոշումը, դա հասկանալի է։ Բնականաբար պայմանավորված է վտանգներով, որի հետ Իրանը առերեսվում է։ Համար առաջին վտանգը այսօր իրանական պետության համար, Անդրկովկասից բխող համար առաջին վտանգը դա Ադրբեջանից եկող վտանգն է, պայմանավորված այսպես կոչված մեծ Ադրբեջանի կեղծ գաղափարի հետ, որը ենթադրում է, որ իրենց եզրաբանությամբ հյուսիսային Ադրբեջանը կամ Ադրբեջանական Հանրապետությունը եւ Չակերտավոր հարավային Ադրբեջանը կամ Ատրպատականը, որը Իրանի տարածքում է, պետք է միավորվեն եւ ձևավորվի մեկ համաադրբեջանական պետություն։ Ես նշեցի կեղծ գաղափարը, բայց այսուհանդերձ դրա ուղղությամբ աշխատանքներ են։ Այսինքն դեստաբիլիզացիայի օջախ է հանդիսանում այդ ոչ միայն դեստաբիլիզացիա, Իրանի մասնատման խնդիր է դրված։ Այսինքն Իրանի հյուսիսային հատվածները փոկել այդ երկրից եւ ցավոք սրտի նաեւ որոշ արևմտյան կենտրոններում մինչեւ վերջերս դա համարվում է ռեալ ծրագիր եւ որոշ ամերիկյան կոնգրեսմեններ էլ Ռորաբախեր այդ հայտնի, այսպես ասած, իր դիմումներով, չգիտեմ, օրինագծերով եւ այլն նպաստում էր դրան։ Այսինքն վերջի դիտարկումը եւ ավարտենք ազատագրված տարածքների հարավային շրջանները, դրանք յուրօրինակ սանիտարական կարտոն են Հայաստանի, Ադրբեջանի, դրանք փաստորեն այսօր եթե մենք իրականության մեջ նայենք, այսպես կոչված երկու Ադրբեջանները իրականում Արաքսից հարավ Ատրպատականն է, Ադրբեջանը չէ։ Երկու Ադրբեջանները չունեն ընդհանուր սահման։ Արևելյան Ատրպատական նահանգի սահմանը ավարտվում է մոտավորապես այնտեղ, որտեղ ավարտվում է ազատագրված մեր տարածքը։ Ադրբեջանական Հանրապետությունը բացի Նախիջևանից սահմանակցում է Իրանի Արդաբիլ նահանգի հետ։ Շնորհակալություն հետաքրքիր հարցազրույցի համար։ Շնորհակալ, որ այսօր մենք հյուրընկալել էինք իրանագետ Վարդան Ոսկանյանին։ Ստեսություն եւ ամենայն բարիք։